Ղարաբաղցիներն ամենևինել պատրաստ չեն ողջամիտ փողզիջումների դիմաց զիջել ազատագրված տարածքները։ Տարածքները ազատագրված են այլան գնով։ Գեյդար Ալիև Չասալա կաննան գյոթրան թորպաղը գայթարմունար։ Արնավ վերցրած հողու վերադարտունում չէ։ Հիշեցնենք, որ մի քանի օր առաջ Բրյուսելում Սերժ Սարգսյանն ասել էր, որ ողջամիտ փողզիջումների իման վրա Լեռնային Ղարաբաղի հիմնարարի խաղաղ կարգավորումն այլ ընտրանք չունի։ Ղարաբաղցի ծերունիները պատրաստ են նոր պատերազմի։ Ես պատրաստ կլինեմ, եթե կռիվնի պատերազմը, անպայման կինամ իմ հայրենիք սպարտանեմ Ղարաբաղ։ Պատերազմի ժամանակ ես սովորեցի ավտոմատ բռնելը, սովորեցի պայքարելը, սովորեցի ժողովրդի դեմ կանգնելը։ Եթե պետք լինի, Նորից արյուն կթափենք, բայց մեր հողերը կմնան մեր ձեռը։ Չենք լռելու կազմակերպության զրուցակիցների մեծ մասը ծեր մարդիկ են, նրանք բոլորը հիշողություններ ունեն եւ Ղարաբաղում եւ ազատագրված տարածքներում։ Ես ես միջակ եմ կգնամ любой մարդիկ կլեմ։ Զրուցակիցներից մեկը երեխա է, որը ծնվել է Երևանում, այնուհետև տեղափոխվել է Ղարաբաղ։ Նրա ծնողներն արդեն Արցախում բիզնես ունեն, իսկ դպրոցը չավարտած որդին իրեն արդեն զինվոր է պատկերացնում։ Ես մեր Հայաստանի զինվորն եմ։ Չենք լռելու կազմակերպությունը, որը նկարահանել է Ղարաբաղցիների կարծիքները, Սերժ Սարգսյանին տեղեկացնում է, որ փողզիջումներից խոսելիս նախ պետք է արցախցիների տեսակետն իմանալ։ Մհեր Արշակյան, IPF։